Pari ori sirele erostati doh, pari ori sirele corzăngerner, ieterume, hamegar vot și aghihet. Aitor badrastelui în șate dacă chirahțan, vori meci armav, germac, cam spidac lobi, micici, chitnanu și harnurt, feta banir, ev, micanipan. Aveli mare masă în aselio hamar, sternaenc, vor pesi imana kinchkan, amen, ceapă pajin, amen megit. Asta e mi pajak, iepat, spidak lobby uneng, tu care o rechete aveli medere cât ne lor în octacurzel, e saisul octacurzum în pocrere. Asta e uneng arma, mod vor hinkat veta, dar ma gam hurma. Asta e uneng ketnanuș, vor ies harcate marten, asta e dedeluiem, e viren pășelui. Asta e uneng curcum, asta e uneng feta panir, mi ceași câtal asem, e vier cu ceași câtal carac. Am șuște amâna vergem, iravera de țartare în chemare, avea la ținele ienc, azat chiar gam Magdanus. Mite tevel, este rar, e vorba aia că octacul de lu, ai scampan. Îți cum merge, baratul tunerii, zic că heta cărchir, ahțane, ai ușa teta cărchire, e familie, gardzem himati dora, asuma vont, arma vădenț, lobin, het, vont, curcum, e vaide, ne vaide, paiți, hai să padrastenc. Mink am desenc, hedea tu padrastec, ca secinț. Gânați-i. Amene ne arăt cinci în canul. Îți spun, de da bagi meci pe ca care ca avea la snack, vorbesi armavă, ev lobin, da bagenc. Isc, armavă ince în canelu, ura gimian gudă, hanelu în chira meciți, ev da bagelu în. Ai simt că ne stă caroren ca ispes, hanel, uderă arat în alțnel, ev bine în padrastel, stă caroren. Շատ օգտակար աղցան է, դեքի դեք արմավը ինչքան օգտակար է, մենք փոքրուց իմ հայրիկս միշտ ամեն արդու, որ զարտնում ենք և դպրոց պետք է գնայինք, մեզ համար պարտադիր պետք է երկու հատ արմավ ուտեինք և գնայինք, այսինքն ամենա նախաճաշից նույնիսկ առաջ, բայց այդից ճնաց հիմա շատ չեմ կարողանում իմ տան մեջ էլ բանանեմ, բայց մեկ-մեկ անում եմ, կոնե շաբաթը մեկ անգամ. Կարակը հալեց, մի քիչ էլ դենց անենք. Եվ ավելացնեմ արմավը, մի փոքր դապակում եմ, հետո ավելացնելու եմ լուբյան։ Իմ չալոց գիտեք չէ, ինքը մեկ-մեկ նորեն փոքրուց մի բան եմ հիշելու, փոքրեինք, օրինակ իմ դադիկս քաղցր էինք սիրդերնից ուզում եվ այլն, արմավը դապակում էինք կարակով և հետո հացով ուտում էինք, չգիտեմ շատ-շատ համով է, հիմա եմ հիշում, որ ես շուտվանից էլի չեմ արած, ոչ էլ երեխաներս եմ արել, կարանք մի օր անենք, ինքը արմավը կարակի մեջ շատ համով է դառնում, կարող ենք ավելացնել լոբին։ Պատրաստում եմ կուրկոմա, ավելացնելու ենք, մի փոքր խառնում եմ, և աղբյուրը, աղը թեթև, ըսանգության, և բղբեղը թեթև. Դե ինձ սիրելիներս, այս արդեն պատրաստ է, կարող ենք մեր կետնանուշերը մանացնել կամ ձեզել, միատնել կարող ենք ուտեք, ես միշտ այս անգույն եմ անում, որպեսի հեշտ լինի, իմ իչալոց ոյվ է մեկ տեսակ ընգույզեղենի կարող եք, եթե գուզեք միքս էլ կարող եք անել, օրինակ ընգույզ, կետնանուշ, կաժո, մի քանի տեսակ, կամ կարող եք մի տեսակ, մենք մեր դան կետնանուշերը մենք ենք խարգում տունը, դենց էլ ուտում ենք, և ես այդ կետնանուշերից եմ հիմա օգտագործում, եթե ուզում եք մի
Ինքը եւ գիտեք ոչ մի տեսակով վնասակար չէ, որովհետեւ դե գտնանուշը ինքը օգտակար է, իր մեջի ճարբերը շատ օգտակար են։ Եվ իրա, եթե դենց խարգենք, որ շատ լավ ձևով է, առողջարար, ոչ մի խնդիր։ Պավարար եք, պայման չէ շատ փշրվի, բայց եթե ուզում եք շատ փշրել, կարող եք շարունակել դուք։ Ես ուզում եմ մեր ազատ քեղը մանրացնել, միտ հետևես վերջերից կտրեմ։ Որևէ մեկ ուրիշ կանաչի էլ կարող եք վրան դնել հետո, ինքը թե քույնա դալիս, թե համին մի քիչ բան ավելացնում։ Ես պատրաստա և ոնց ենք անում։ Ուրեմն, քանի որ մենք դաբագ ունենք, կարող ենք որևէ մեկ ուրիշ բոլ կամ որևէ մեկ ուրիշ խորը ափսե չբերել և այստեղ բոլորը մեկ խառնել, հետո մածուցման ափսեին ավելացնել։ Այս ֆետան ուզում եմ մի կեսը մեջը դնեմ և կեսը վերջը, անշուշտ ցերկո պետքա ճզմենք։ Նում եմ ազատ քեղը, ավելացնում եմ մեր գետնանուշերը։ Գիտեք չէ ինչ առողջարար ափսե է։ Եպ, այսինքն համովությունը մի կողմ դրած, մի թեթևել ես ֆետայից։ Դե ինձ սիրելիներս, մոդեցնեմ, տեսեք, վայելեք, անպայման կպատրաստեք, սպասում եմ ձեր արձագանքներին ինչպես միշտ։ Ձեզ բարեհաճակ եմ մաղթում, ցտեսություն։